Բարև եւ բարի գալուստ։ Ձեզ հետ կրկին ես եմ Սոնան եւ այսօր ես մենակ չեմ, ինձ հետ է նաեւ Նարեկը, երիտասարդ ակտիվիստ, ում հետ մենք այսօր քննարկելու ենք մոտիվացիա թեման, ինչպես նաեւ կոմպլեքսներ թեման եւ թե ինչպիսին է նրանց կապը։ Բարև Նարեկ, ինչպես ես։ Ողջույն Սոնա ջան, շատ լավ, շնորհակալ եմ։ Նախ մերսի շատ հրավերի համար։ Ձեզ ենք շնորհակալ հրավերն ընդունելու համար, շատ չերկարացնելու համար կարող ենք հասնել մեր հիմնական նպատակին, նախ հասկանալու համար, թե ինչ է մոտիվացիան, արի մի փոքր խոսենք մոտիվացիայից։ Իհարկե, երևի թե մեր դարի ամենատարածված արտահայտությունն է և գործատուի կողմից, և աշխատակիցների կողմից, և առհասարակ մարդկանց կողմից, յուրաքանչյուրս կյանքի մեր ինչ-որ մի փուլում, ճիշտ է, առնչվում ենք հենց մոտիվացիա բառի հետ։ Փորձեմ շատ կարճ, այսպես ասած, մեր հասարակ լեզվով ներկայացնել, թե ինչ է մոտիվացիան։ Նախ մոտիվացիան զգացմունք է, որը յուրաքանչյուրս մեր կյանքի ինչ-որ մի փուլում փորձում ենք կամ զգալ, կամ դիմացինին զգացնել տալ։ Լինում այն պարագայում, երբ որ ունենում ենք կամ քայլեր անելուց առաջ, կամ ընթացքում, կամ վերջում նույնպես մոտիվացիա, արդեն դեմոտիվացիա տարբերակով։ Ասվում է առհասարակ, որ մոտիվացիան ինքը լինում է արտաքին և ներքին մոտիվացիա, այսինքն արտաքին, երբ արտաքին գործոններն են ազդում քո վրա, և ներքին, որ հոգեպես ինչ-որ դրվագներ կարող են ազդել քո վրա։ Կա նաև մի այլ տեսակետ, որ մոտիվացիան ոչ թե ինքը պիտի լինի սկզբում, այլ վերջում, այսինքն երբ որ որոշակի աշխատանք ես կատարում, տեսնում ես արդյունքը, ու նոր հասկանում ես, որ մոտիվացվեցիր դրանից, կարող ես մեկ այլ աշխատանք ավելի մոտիվացված իրականացնել։ Ինչքանով է դա ճիշտ, այսինքն ինքը սկզբում է ըստ քեզ առաջանում, թե վերջում։ Ճիշտն ասած, թեորիայի տեսանկյունից մոտիվացիան կարող առաջանա այնպես, ինչպես դու նշեցիր, բայց կյանքի փորձը ցույց է տալիս, որ մոտիվացիան ամբողջ ընթացքում լինում է բոլորիս մեջ։ Դա ծաղիկի սերմի նման ինքը գոյություն ունի, թե երբ է սկսում բացվելու ծաղկել, մի փոքր ժամանակի հարց առաջանում։ Իրականում մոտիվացիան շատ կարևոր է լինի և սկզբում, և վերջում ամբողջ աշխատանքն անելուց հետո։ Ընթացքի փուլը մի փոքր ավելի գործնական փուլի հետ առնչվում, երբ որ մոտիվացիան ստվերային վիճակում ա լինում, բայց սկզբում պարտադիր պիտի լինի, վերջում ցանկալի ա որ լինի, այսպես ասած։ Երբ օրինակ գործատուները աշխատանք են ընդունում, իրենք հակված են լինում, որ աշխատողը հնարավորինս արդյունավետ աշխատի, դրա համար մտածում են տարբերակներ, ինչ-որ մոտիվացնելու համար և այլն։ Մոտիվացիայի հիմնական աշխատանքային բնույթում հիմնական աղբյուրը համարվում է աշխատավարձը կամ պարգևատրումները, այսինքն եթե մենք աշխատում ենք առանց աշխատավարձի, սկզբնական հատվածում մենք մոտիվացված չենք անում, ինչքան էլ նոր ենք ընդունվում աշխատանքի, բայց առաջին աշխատավարձից հետո ավելի մոտիվացիայի այդ սանդղակը բարձրանում է։ Ինչ կասես այդ առումով, այսինքն ինչ տարբերակներ են մշակվում, որ մոտիվացիան բարձրացվի, բացի հենց գործատուի տեսանկյունից, այլ ընդհանրապես կյանքում, ովքեր են համարվում մոտիվատորներ եւ այլն։ Այս դարի ամենասկզբի հատվածներում, երբ որ հասարակությունը, այսպես կոպիտ ասած, շատ ուժեղ կախյալ էր գումարից, ինչ-որ մի պարագայում նաև ապրելու խնդիր ուներ, քանց հիմա, որտև հիմա հնարավորինս ավելի շատ աշխատանքը ոչ միայն ապրելու միջոց է, նաև զբաղմունքի միջոց է, մոտիվացվող աշխատակից տեսանկյունից եթե նայենք, հիմա աշխատակիցներն ավելի մոտիվացվում են ոչ թե գումար ստանալուց հետո կամ առաջ, կամ գումար ստանալու հիմքով, այլ օրինակ մոտիվացվում են այն միջավայրում, որտեղ աշխատում են։ Հիմիկվա օֆիսները, նախկին օֆիսների նման, այսպես ասած, փակ վանդակային վիճակներ չեն, այլ ֆորմալությունից դուրս եկած։ Ֆորմալությունից դուրս են, արդեն հագուստի համար նախատեսված, այսպես ասած, դրես կոդերը արդեն փոխվում են, ու դա գնում է ավելի ճկունության, երբ աշխատակիցը աշխատանքի վայրում իրեն զգում է որպես տանը, այսպես ասած։ Պլյուս վերջին համավարակի հետ կապված, երբ որ փոփոխություն կատարվեց դեպի տնային աշխատանքի, դա էլ շատ մեծ մոտիվացիա։
Իսկ այն յուրաքանչյուրս փորձում ենք այն աշխատանքը, որ կատարում ենք, անել տնից ու տնից անելու պարագայում նույնպես ստանում ենք այն, ինչ ուզում ենք։ Այսինքն ես անում եմ իմ աշխատանքը, ես դա լավ թե վատ եմ, մի փոքր արդեն այլ խոսակցություն է, բայց անելով աշխատանքը ես ինձ զգում եմ լրիվ իմ միջավայրում, ու այն ամենալավ մոտիվացիան գործատուի կողմից հենց այն է, երբ աշխատակիցը լրիվ ազատ է իրան զգում։ Հարց ուղղեցի նաև, թե գործատուն ինչ քայլեր է դիմում։ Հենց այդ ճկունությունը, օրինակ աշխատանքի ընդունվելուց ՄՌԿ աշխատակիցները հիմա ավելի զրույցը տանում են ընկերական տեսանկյունից, ու եթե նկատած կլինես, շատ IT ընկերությունների բարձր level-ի IT ընկերություններում HR-ի աշխատակիցների տարիքը չի գերազանցում 26-27 տարեկանը, ու անկախ են հանգամանքից, թե աշխատանքի ընդունվողը ինչ տարիքի է, իր հետ խոսում է շատ երիտասարդ, ակտիվ, այսպես ինչու ոչ, նաև մոտիվացնող ինչ-որ մեկը, ով որ թեկուս իր հագուստով, իր արտաքինով, խոսքով, ինչ-որ մի տեղ ժպիտով, բարևի տեսքով, առանց ձեզի բարևելով մոտիվացնում է այդ ապագա աշխատակցին կամ աշխատանքի ընդունվողին, որ տես, մենք շատ ընտանեկան հարաբերությունների մեջ ենք մեր օֆիսում, ես այդ փորձը վերջերս ունեցել եմ, որը իդեալական մոտիվացնող է։ Հա, իրականում այդ առումով համամիտ եմ, որովհետև եթե երիտասարդ միջավայրը լինում, իրենք ավելի թեթև են վերաբերվում քեզ, քո համար ավելի հեշտ է լինում այդ միջավայրում միանգամից ընտելացվելը, ու բացի այդ էլ մոտիվացիան ինքը այնքան է հասել գերլևլին, որ աշխատանքի ընդունվելու համար իրենք նաև պահանջում են մոտիվացիոն նամակ։ Մինչև մոտիվացիոն նամակը չստանան, իրենք չկարդան, իրենք էլ չմոտիվացվեն մեր գրած նամակից, մենք չենք ընդունվի աշխատանքի։ Ինչքանով էս կողմ այդ տարբերակի։ Անկեղծ դեմ եմ մոտիվացիոն նամակներ ուղարկելուն, որովհետև մոտիվացիոն նամակները մի ֆորմալ տեսք են։ Այսինքն ունենք մի հատ կաղապար, այդ կաղապարի մեջ, այսպես ասած, մեր անունն ենք փոխում, ինչ որ մի կետերը զուտ վերագրում ենք մեզ, ու ստացվում է տեքստ, որը որ ցանկացած մարդու կողմից նույնն է։ Օրինակ HR-ի աշխատակիցների հետ զրույցի ժամանակ մի քանիս, այսպես ասած, նշեցին, որ կարդում են ուղղակի այդքան ֆորմալ հատվածից այն հատվածը, որը որ իրենց աչքին արդեն փոփոխված է երևում, մնացած այդ բոլոր մասերը չեն էլ կարդում։ Այսինքն իրենք արդեն իսկ ծանոթ են հիմնական ֆորմատին ծանոթ են։ Մոտիվացիոն նամակ չգիտեմ, բայց մոտիվացիոն զրույցը ավելի տեղին է։ Նրանք վերջերս նաև օնլայն հարցազրույցի դեպքեր են եղել, այդ հարցազրույցի ընթացքում շատ լավ է տարվում այդ մոտիվացիոն նամակի զրույցային տարբերակը։ Այսինքն ինքը աշխատանքային հարցազրույց էր, բայց ինքը հա ընթացքում արդեն ձևավորվում է որպես նորաստեղծ ընկերական շփում, ու զրույցի ընթացքում հասկանում ես, որ այն, այսպես ասած, իսկրագոյություն ունի, հասկանում ես, ու դու քեզ զգում ես արդեն այդ աշխատանքի ինչ-որ մի բլոկում, արդեն քեզ զգում ես դեռևս չընդունված աշխատանքի։ Այդ իրականում հրաշալի տարբերակ է։ Շատ։ Քանի որ մենք խոսեցինք ու ասեցինք մոտիվացիան ինքը կարար լիներ եւ սկզբում, եւ վերջում, եւ ընթացքում, մի պատմություն կա, երբ որ հայրը աշխատում է ինքնաթիռների գործարանում, որտեղ հիմնականում զբաղվում են ինքնաթիռի թևեր պատրաստելով, ու երբ գալիս է տուն ու երեխան հարցնում է՝ դու ի՞նչ ես աշխատում, ասում է՝ ինքնաթիռի թևերն ենք էլի պատրաստում ամբողջ խմբով, երեխան ասում է՝ ո՞նց, դու ինքնաթիռ ես պատրաստում, հայրը դրանից մոտիվացվում է, որ ինքը կարա նաև ինքնաթիռ պատրաստի, իր երեխան ընկալում է, որ ինքը ինքնաթիռ է պատրաստում, ոչ թե ուղղակի ինչ-որ ինքնաթիռի մի դետալը, ու այդ դառնում է մոտիվացիայի արդյունք, որ ինքը կարողանա ավելի լավ աշխատի։ Այս տարբերակները, այսինքն, փաստում են այն մասին, որ մոտիվացիան ինքը կարա լինի նաև ընթացքում էլ։ Իհարկե։ Ու մոտիվացիան, չգիտեմ, այդ բարձր լեվլի վրա պահելու համար կոչվում են մոտիվատորներ, մարդիկ, ովքեր կարողանում են քեզ մոտիվացնել։ Ինչ կասես մոտիվատորների մասին, ովքեր են իրենք։ Ես անձամբ տարանջատում եմ մոտիվատորների մի քանի տեսակ։
ավելի շատ, այսպես ասած, երկու տեսակ։ Առաջի տարբերակը իմ տեսանկյունից այն մարդիկ են, ովքեր միշտ գոյություն ունեն։ Այսինքն միշտ թիմում կա մի մարդ, ում դեմքը, այսպես ասած, ֆիքսվում է բոլոր մնացած աշխատողների կողմից։ Իսկ եթե ոչ աշխատանքային բնույթի, առհասարակ կյանքում։ Հա, առհասարակ կյանքում էլի կան մարդիկ, ովքեր միշտ ուղղակի, այսպես ասած, տալիս էներգիա տվողի դերում են, ու էներգիա տալու միջոցով իրանք հանդիսանում են որպես մոտիվատոր։ Իրենց կողմից մի բառ անգամ դիմացինին շատ կարդինալ կարող է փոխի ու իրոք մոտիվացիա ստացվի։ Բայց աշխատանքի բերումով, երբ որ թիմը շատ մեծ է, օրինակ մի ամբողջ, այսպես ասած, դեպարտամենտում կա գրեթե 60-65 հոգի, ովքեր լրիվ տարբեր ճակատագրերի, լրիվ տարբեր բնավորության, տարբեր աշխատանքի բլոկներում են, ու այդ ընթացքում կա ընդամենը մի հոգի, ով որ աշխատում է այդ բլոկերից որևիցե մեկում, բայց կարողանում է իր ներկայությամբ կամ իր դեմքի մի ժեստով, մի բառով ընդամենը այդ մնացած 60 հոգուն ինքը մոտիվացնի։ Դա շատ դժվար գործողություն է իր կողմից, բայց բեզնև շատ շատ պիտանի գործողություն է, որովհետև էներգիայի պահպանման օրենք կա, չես, ոնջա, ինչքան տալիս ես, այնքան էլ դու ստանում ես։ Մի հոգին տալիս ա 60 հոգուն, ու միանգամից 60 հոգին տալիս են իրեն։ Մոտիվացիայի առումով մի շատ հետաքրքիր բան իրականում ասում է ռուս բլոգեր Գարի Վայներչուկը։ Ինքը ասում է, ես մոտիվացիայի հիմնական 3 բառ ունեմ, որոնք իրար հետ կազմում են նախադասություն, ու ես հաճախ եմ դա կրկնում, ու այդ 3 բառը դա դու հավերժ չես։ Այդ արտահայտությունն է, ասում է, այդ իմ լավագույն մոտիվացիան է, որ ես այս կյանքում հասցնեմ անեմ այն ամենը, ինչ որ ինձ կմոտիվացնի էլ ավելին անելու համար։ Իրականում ինձ թվում է, այդ հրաշալի գաղափարը, դու հավերժ չես, այդ տերմինաբանության ոնց որ առաջնորդվելը, քանի որ մենք պիտի խոսենք կոմպլեքսներից, գիտենք նաև, որ մոտիվացիան ինչ-որ չափով ևս կապ ունի կոմպլեքսների հետ, այսինքն երբեմն մոտիվացիան կարող է կոտրել ինչ-որ կոմպլեքսներ։ Ինչ կոմպլեքսներ կարող են լինել, որոնք կարող են կոտրվել օրինակ մոտիվացիայի դեպքում, այսինքն ամենատարածված կոմպլեքսների այդ ցանկը։ Օ, ցանկային տեսանկյունից բարդ հարց է, եթե անկեղծ, որովհետև ցանկ որպես այդպես չեմ կարող ասել, որովհետև յուրաքանչյուրի մոտ կոմպլեքս կա, որքան էլ մարդ լինի ակտիվ, որքան էլ մարդ լինի ազատ, ինչքան էլ ժպիտով խոսինք, ինչ որ մի իր հոգուս ես մի փոքր վանդակի մեջ ինքը ունի այն կոմպլեքսը, որը որ չի կարա չլինի։ Կյանքում կոմպլեքս կարա լինի միջավայրի տեսանկյունից, ինքը չի կարողանում դրսևորվել միջավայրում, կարա լինի կոմպլեքս, չգիտեմ, նոր շփման սկզբում, ընթացքում, վերջում, կարա լինի կոմպլեքս ուղղակի արտաքին տեսքի ինչ որ մի հատվածով։ Իդեպ դա համարվում է ժամանակակից աշխարհում ամենա, այսպես ասած, տարածված կոմպլեքս, այո, աչքները լույս վիրաբույժների, ովքեր քեզանի շատ լավ ստանում են, էլի կոմպլեքս, ու սենց ասեմ, կոմպլեքսն ու մոտիվացիան ոնց որ ավազի ժամացույց է, երբ որ պտտում ես մեկը մյուսից, այսպես ծորալով դառնում է մոտիվացիայից դեպի կոմպլեքս կամ հակառակը կոմպլեքսից դեպի մոտիվացիա, այդ միջին հատված գոյություն չունի դժվար, ոչ բարեբախտաբար, որովհետև ինչքան էլ մենք լինենք մոտիվացված, մենք մեր միջի կոմպլեքսները չենք կարողանում վերջնական հանել։ Օրինակ ես ունեմ շատ կոմպլեքսներ, որոնք ինչքան էլ իմ մասնագիտական տեսանկյունից ես ինձ համար եմ ստացված կադր, այսպես ասած, մեկը գալիս է ինչ որ մի փուլի, որ ես գիտեմ, որ ես ոչինչ չգիտեմ։ Ու դա հենց այն կոմպլեքսն է, որ նո կոմպլեքս չէ, ավելի այն բարդույթն է, որը որ բարդություն է ստեղծում ինձ համար տրված պահին։ Հա՞, այդպես։ Ու բացի այդ, էլ որ ասում ենք հիմնական կապը մոտիվացիայի ու կոմպլեքսի, երբեմն կան ինչ որ արտահայտություններ, երբ օրինակ կարող ես լսել ծնողներից կամ ընկերներից՝ դու դա չես կարող, այդ արտահայտությունը ինքը ունի երկու տեսակ, այդ կամ կարա մոտիվացնի, որ դու անես դա ու իրենց ապացուցես, որ դու կարող ես,
կամ հակառակը ավելի վատ ազդիքով վրա ու դու ոնց որ վստահելով իրենց հասկանաս, որ դու այդ իրոք չես կարանես։ Հա։ Այդ տարբերակից սերփազատվելու կամ ինչպես պիտի մոտեցում ցուցաբերես, որովհետև շատ մարդիկ կան, որ այդ ընկալում են ճիշտ, շատ մարդիկ, որ իրենց համար դա դեմոտիվացիա է ընկալում։ Գիտես, դա շատ ոսկի արտահայտություն է, ինչի ոսկի, որովհետև ինչ որ մեկը դա ընդունում է որպես իրոք մոտիվացիա, ինչ որ մեկը դա ընդունում է որպես կոմպլեքսի սկիզբ։ Ու նայած այս բարագան ոչ թե ընդունողի տեսանկյունից ենք նայում, պետք է նայել ասողի տեսանկյունից։ Մենք ես ավելի քան վստահ եմ իմ տեսանկյունից, որ ընտանիքի կողմից ասված դու չես կարող արտահայտությունը միշտ դիտարկվում է դեպի մոտիվացիա տանող։ Միշտ։ Այսինքն, այն թե մենք ոնց ենք ընդունում այդ ասված արտահայտությունը, արդեն պետք է նայել մեր տեսանկյունից։ Բայց ընտանիքի, մտերիմների, մամայի, պապայի, քրոջ ու ավելի սեղմ ընտանեկան միջավայրում այդ արտահայտությունը երբեք դեպի կոմպլեքս չի տանում։ Այսինքն դա դեմա թե մեր հայկական ընտանեկան մենթալիտետին, թե դեմա առհասարակ ընտանիքի գաղափարին, ասենք ասեմ։ Բայց թե մենք դա ոնց ենք ընդունում, կապվում արդեն ինքներս մեզնից։ Եթե մենք մարդ որպես միշտ նայում ենք բացասականը, ամեն ինչի մեջ գտնում ենք բացասականը, օրինակ միշտ ասում եմ սուրճը սև է, բայց չեմ ասում, որ սև սուրճը սպիտակ շատ սիրուն բաժակի մեջ է, չէ։ Ես այսինքն գնում եմ դեպի հակված եմ այն գաղափարին, որ ինձ համար ամեն ինչ սև է։ Ինձ եթե ասեն անգամ սպիտակ բաժակի մեջ կաթով սպիտակ սուրճ կա, ես կասեմ, չէ, սուրճը մեկ է, սև է։ Այսինքն ընդունողը էլի մեկը մենք ենք։ Ու ինչքան էլ որ ստանում ենք այդ արտահայտությունը, դու չես կարող, դու սխալ ես, այսինչ քայլը դու ճիշտ չարեցիր, մենք ուղղակի պարտավոր ենք դրանից ոչ թե նեղվել, բարդույթ ձեռք բերել, այլ ուղղակի ասել, օքեյ, սխալ եմ արել, չեմ կարող անել, դե մի տես ոնց կարամ, օրինակ։ Հա, դու այդպես ես մտածում, ես այլ տեսակետ ունեմ։ Օ, դե հա։ Դե իրենց ասել։ Դե հա, յուրաքանչյուրը յուրովի ենք։ Ոնց մեր, եթե չեմ սխալվում իհարկե, հրա Չաչարյանի բառարանում յուրահատուկ բառը ու տարօրինակ բառը դասվում են որպես հոմանիշներ, չէ՞։ Դրա հիմքով ամեն մեկս տարօրինակ ենք ու ամեն մեկս մեր տարօրինակությամբ յուրահատուկ ենք։ Այդպես։ Հենց այդ կոմպլեքսների հետ կապված ասում են հաղթահարելու հիմնական միջոցը դա կոմպլեքսներին ուղիղ դուրս գալն է։ Բայց երբեմն մարդիկ կան, որ երբ իրենց օրինակ ասում ես, որ կոմպլեքսներին պիտի դուրս գաս, իրենք դա հոգեպես շատ ավելի ծանր են տանում, այսինքն ինչ որ տեսանկյունով նոր կոմպլեքս է ձեր առաջանում։ Այդ պարագայում ինչպես պետք է վարվեն։ Անձնական դիսցիպլինա գոյություն ունի արտահայտություն որպես, այսինքն ինքներս մեր մեջ պիտի ձևավորենք այն քայլերի հերթականությունը, թե ինչի հիման վրա մենք կկարողանանք մեր բարդույթից ձերբազատվել։ Լավ։ Ինչ պարագայում գիտես, էլի յուրովի է, իրոք շատ յուրովի է, որովհետև ինչքանով էլ որ փորձենք որևիցե մեկս բարդույթից դարձնենք էլ ավելի բարդույթ, այսինքն ինձ ասում են, ես չեմ կարողանել, ես դրանից ավելի եմ կոմպլեքսավորվում, հեռանում եմ այդ ասողից, չընդունելով, որ ասելով ինձ իմ մեջ պիտի ձևավորվի այն եսի դրսևորումը, որ այսպես կոպիտ ասած ասեմ, բայց ով ասեց, որ չեմ կարող։ Ես պիտի դուրս գամ։ Հա, ես պիտի դուրս գամ դրանից։ Բարդ է, դա անձի ձևավորման տեսանկյունից շատ բարդ է այդ գաղափարին հասնել, բայց հասնելուց հետո, այսպես ասած, մի շատ մեծ բեռ ակ հոսերից ընկնում ու իրոք հասկանում ես, որ չէ, բայց ես ոնց չէի կարա։ Իրոք դա այնքան հեշտ բան է, այն ինչ մարդու գաղափարի մեջ կա, այն ինչ իրա մտքում կա, դա անհնարա չլինի, որտեղ դեռ քանի տարիներ առաջ երբևէ որևիցե մեկը չէր մտածում, որ մենք մեր մոլորակի այդ կլորիկ միջավայրից կարանք դուրս գանք ավելի դուրս։ Իսկ հիմի ոչ միայն դուրս են գալիս, այլ նաև փորձում ենք այլ կլորիկ մոլորակներում ստեղծել մեր նման ինչ-որ ցիվիլիզացիաներ։ Ու լրիվի հիմքը այդ ֆոբիաների, այդ մոտիվացիայի, այդ շրջանակը մեր կողմից արհեստականորեն ստեղծված շրջանակի անցնելու փուլն է։
անցան, քառակուսիներից դուրս գալ։ Քառակուսի, կլոր, ուղղանկյուն, յուրաքանչյուրից մի ձև, երաչափ հարթություն, այդ ամեն ինչից դուրս գալուց հետո հասկանում ենք, որ չէ, կյանքը շատ հիասքանչ բան է առանց այդ ֆոբիաների։ Բայց իրականում միևնույն պահին կարան ծնողները մեծ ազդեցություն ունենան, որովհետև ծնողների շատերը որոշակի սահմանափակումներ են դնում հենց երեխայի հանդեպ, այսինքն երբ չգիտեմ, դու այս ինչ բանը պիտի չանես, երեխան ինչ որ մոտիվացված մի ծրագրի է մասնակցում, օրինակ այդ ծրագիրը հաղթեց, իրեն արգելում են այդ ծրագրին մասնակցել ու գալիս է արդեն դեմոտիվացիայի շրջանը։ Ինքը այլևս չի ուզում մասնակցի որևէ ծրագրերի եւ այլն, ու մտածում է, որ պիտի ինչ որ կերպ կարողանա այդ շղթան քանդի կամ հարմարվում է դրա հետ ու փորձում է ապրել ու ամբողջ կյանքում այդ կոմպլեքսները իրեն ուղեկցում են։ Ինչ անել այդ պարագայում։ Սա էլ, այսպես ասած, փոփոխման ենթակա բան չի, որովհետև այդ արտահայտությունից հետո բոլորը ցենց պատասխան արտահայտություն ենք ստանում, ասելով՝ դու լե ծնող չես, չես հասկանա, դառնաս ծնող, նոր մեզ կհասկանաս, ու այդ իրոք, որովհետև յուրաքանչյուր էլ եմ ասում, մեր հայկական մենթալիտետի մեջ չկա մի ընտանիք, որ իր զավակի համար լավ ապագա չցանկանա։ Լավ, ու այն ացի դեցի հարաբերակցությունը, երբ որ կա, մեր ծնողների տեսանկյունից, ովքեր ապրել են սոցիալիզմում, ովքեր ապրել են այն միջավայրում, որ բոլորը մեկի համար ու մեկը բոլորի համար, դրուք մենք փոխվում ենք դեպի կապիտալիզմ, որ ասվում է յուրաքանչյուրս մեր համար, ու այդ երկու տարբեր բևեռներ են, թե տնտեսագիտության տեսանկյունից, թե կյանքի դրսևորման տեսանկյունից, այդ երկուսն էլ լրիվ տարբեր փուլեր են, ու համատեղել իրար հետ, այսինքն սոցիալիզմ գծիկ կապիտալիզմ, մի տեսակ չի լինում ու չի էլ լինի, դրա համար ընդունել ծնողների կողմից ասված արտահայտությունը կամ դեմոտիվացիա դա ընդունել, էլի սխալ է։ Բայց միևնույն պահին, օրինակ, եթե արգելքն այնպիսին է, դե ծնողները իրականում քեզ արգելել են, դու այլևս չունես տարբերակ, պիտի հարմարվես, բայց հաղթահարել պետք է, ինձ թվում է։ Իհարկե, հա, ինչ տարբերակներ կան հաղթահարելու։ Մի փոքր էստեղ նյուանս գոյություն ունի, երբ որ մեր մտքին կա, ես վստահ եմ, որ յուրաքանչյուրիս մտքին եթե ինչ-որ մի բան կա, մենք դրան հաստում ենք։ Ինչքան էլ մեր դիմաց պատնեշներ դրվի, եթե ես ամբողջ էությամբ ու սրտով ուզում եմ այդ կետին հասնել, ես մեկը հասնելու եմ։ Ու ես անձամբ չեմ գտնում ճիշտ, երբ ասում են, դե ծնողներս դեմ էին, ես էլ չարեցի։ Ուրեմն լավ չես ուզել։ Ուրեմն այնքան սրտանց չես ուզել, որ ծնողից չես կարողացել բացատրել, թե ինչիա դա քեզ պետք, կամ ինչի պիտի դա լիներ։ Այդ բևեռացումը, սոցիալիզմ, կապիտալիզմ, ծնող, երեխա, վստահություն ինչ-որ միտեղ ծնողի կողմից հանգիստ լինելու կամ երեխայի գաղափարը իրեն իր վրա վերագրելու կամ իր կողմից կյանքը դիտարկելու այդ ամբողջ փուլի մեջ ինչ-որ մի ասենց լծակ բացատ մնաց է։ Այսինքն երբ որ ծնողը կամ ընտանիքը չի հասկանում, թե ինչ երեխան դա ուզում, ինքը սկսում է գտնել բացասական կողմեր, բայց երբ որ երեխան հասկանում է կամ ներկայացնում է այն բոլոր դրական կողմերը, որ տես ժողովուրդ, օրինակ, մամջան, տես ես ուզում եմ դառնամ բժիշկ, բայց ասում ոչ չէ, տղա ջան, դու պիտի օրինակի համար 7 տարի եւ ավել սովորես, այդքան վարձ չեմ կարողանալու տալ, հա, համալսարան գնալ, գալ մանավանդ շրջան ու Երևան այդ հարաբերակցությունն էլ է լինում, այդ պարագայում ուղակի երեխան կարա ասի, բայց չէ որ տեսեք ինչ լավ գործ եմ ես ուզում, ես ուզում եմ մարդկանց կյանքեր փրկել, ես ուզում եմ լինեմ պահանջված մարդ, հա, պիտանի ինչ որ մեկը, ու այդ արտահայտություններից հետո տարական բառ, մի բառը անգամ ծնողին կարա լրիվ փոխի։ Պլյուս եթե խնդիր կա ֆինանսական տեսանկյունից, մեր դարում այնքան շատ գրանտեր գոյություն ունեն, այնքան շատ արդեն մոտիվացված ու այդ վանդակներից դուրս եկած մարդիկ կան, ովքեր ուղղակի պատրաստ են օգնել վարձը տալու տեսանկյունից, արտերկիր կվալիֆիկացիայի բարելավման դասընթացներ ուղարկելով, կան այդպես մարդիկ իրականում։ Ու չգիտեմ, չեմ ընդունում ընդհանրապես այդ գաղափարը, որ ընտանիքս դեմ էր, ես չարեցի դրա համար։ Սխալ ինչ-որ գաղափար։
Բայց երբեմն էլ դա ինձ թվում է գալիս է անվստահությունից, այսինքն ծնող երեխա այդ անվստահությունը։ Իսկ ըստ քեզ ինչի՞ց է ծագել հենց այդ անվստահությունը։ Որտեւ ես շատերի մոտ եմ հանդիպում հենց այդ անվստահություն կոչվածը, որ ծնողները երեխայի հանդեպ անվստահություն են ձևավորել։ Սենց ասեմ, այդ անվստահությունը ձևավորվում է բևեռացմամբ։ Երբ որ երեխան անընդհատ դպրոցում ունենում է ինչ-որ խնդիր ու այդ խնդրի հետ կապված չի կիսվում ընտանիքում, միշտ այդ բևեռացումը լինում է։ Թվում է ծնողներին, որ երեխայի մոտ ամեն ինչ լավ է, բայց ինքը օրինակի համար այդ օրը դպրոցում, չգիտեմ, դասղեկի կողմից ու նկատողություն է ստացել։ Այդտեղ էլ մարդկային գործոն կա։ Ու այդ կուտակվում ու երեխեն իր մեջ փորձում է խնդիրը լուծել, լուծվում է ինչ-որ պարագայում, բայց այդ տարիքային դիսբալանսը, դասղեկ ու օրինակ եմ ասում, դասղեկ ու աշակերտ, տարբեր է։ Այդտեղ դասղեկի բարձր տարիքայինի հետ պիտի կամ ինչ-որ մի պարագայում նաև պարտավոր է խոսի դասղեկի աստիճանի ծնողը, հա, երեխեն պիտի ներկայացնի ծնողին, որ տես մամ ջան, օրինակի համար այսօր չիտեմ կավիճ չգնացի բերելու, դասղեկին վրա ջղայնացավ, այդտեղ ծնողը պիտի հասկանա, բայց չէ որ իմ երեխեն կավիճ բերելու համար չի գնում դպրոց, ու արդեն դասղեկի հետ հավասարի պիտի զրույց գնա, ու այդպիսի փոքր զրույցներով այդ երեխու ու ծնողի մամա պապա այդ շփումը ամենօրյա արդեն բերում այն կետին, որ ծնողը հասկանում է, որ իմ երեխեն չի թաքցնում ինձնից ինչ-որ բաներ, ազատ է իմ հետ, ու երբ որ այդ ազատությունը չթաքցնելը, վստահությունը արդեն ձևավորվում է, գալիս է ինչ-որ մի փուլի, որ ծնողը լրիվ ազատ է։ Իմ պարագայով ասեմ, ինձ համար շատ բարդ է, երբ որ ես որոշում եմ, որ պիտի ուսումը շարունակեմ Երևանում։ Շատ բարդ է, դա ես տղա երեխա, միակ տղա երեխան էի տանը, ու այդ բարդը, այսպես ասած, տևեց մի շաբաթ կամ մի քիչ ավելի շատ, որից հետո ուղղակի ես մերոնց հետ զրույցում ներկայացրու, մամ ջան, պապ ջան, դուք ինձ եք ճանաչում, չէ՞, ի վերջո ինձ համար ինչ տարբերություն, ես կլինեմ շրջանի ինչ-որ մի քաղաքում, թե կլինեմ օրինակի համար Երևանում, ու այդպես նաև երկրից դուրս սովորելով եւ այլն, այդ վստահությունը իմ պարագայում կա, ու եկել է հենց նրանից, որ երբևէ չեմ մտածել, որ ծնողին ինչ-որ բան ասելը կարա հանգեցնի, չգիտեմ, ջղայնանալու, կարա հանգեցնի, չգիտեմ, իրենց կողմից վատ կդրսևորվի իմ իրենց հետ կիսվելը, ու դա է, որ ես ընտանիքի տեսանկյունից չունեմ որևիցե ֆոբիա, այսինքն ամբողջ 100%-անոց ինչի մեջ կատարվում է, ես շատ հանգիստ կարամ կիսվեմ մերոնց հետ, այդ փորձը ես միշտ եմ ասում իմ բոլոր ընկերներին, ովքեր այսպիսի խոսակցություն են ունենում, թե տանը չգիտեմ ասեմ, թե չասեմ, այս չգիտեմ, այս շորը ինձ կսազի, թե չի սազի, չգիտեմ տանը ինձ ինչ կասեն, ախպեր փորձի, հարցրա, ասա, որովհետև ընկերը ինչքան էլ ընկեր լինի, ինքը ընտանիք չի դառնում երբեք, շատ մոտ ընկերներ կարան լինեն, բայց ընկերը չի կարա փոխի քո կյանքում, այն ինչ կարա փոխի քո մաման, այն ինչ չի կարա փոխի քո պապան, քուրը ինչ-որ մի տեղ, հա, նա այդ անվստահությունը հենց այդ տեղից էլ գալիս է։ Փոխադարձ անվստահությունը ձևավորվում։ Իսկ թերարժեքության մասին արի մի քիչ էլ խոսենք, ինքը կոմպլեքսների հետ ինչ-որ կապ ունի, ես էլ շատ եմ սիրում այդ թեման, ինչ առհասարակ թերարժեքությունը։ Այդ թերարժեքությունն էլ ինքս իմ վերաբերյալ անվստահությունն է։ Ես ինքս ինձ այնքան չեմ վստահում, ինքս ինձ այնքան չեմ գնահատում, որ ուղղակի վստահ չեմ, որ կկարողանամ այդ քայլը անել, բայց այդ վստահությունն էլ գալիս է այլի ժամանակի ընթացքում ու փորձերի միջոցով։ Թերարժեք լինում են այն մարդիկ, ովքեր երկար տարիներ լսում են կողքից, որ էլի դու չես կարող, այդ չէ ասվածները այնքան ակուտակվում, որ դառնում է այսպես ասած Հիտլերի սինդրոմը, ու հետո դառնում է սեփական, հա, ուսից միանգամից մի հատ պայթյուն առնում ու ասում է, ոնց ես չեմ, ով ասում, որ չեմ կարա, ոչ բոլոր դեպքերում այարքե այդ պայթյունը լինում, ինչ-որ դեպքերում փուչիկի պես մեծանում, մնում է մինչև այն փուլը, երբ որ մարդ հասկանում է, որ լրիվ մեկուսացած է,
ինքն իրանից է մեկուսացած, նոր մեկուսանում է մյուսներից։ Բայց թերարժեքությունը հետ լավ բան է, ինչ որ մի պարագայում, որովհետև կան նաև շատ բացասական կետեր մեր կյանքում, դա կլինի, չգիտեմ, թմրամիջոցներ, անընդհատ ալկոհոլ օգտագործել, եւ միջավայրը քեզ ստիպում է, օրինակ եմ ասում, դպրոցական տարիքից ու դու չես կարում խմես, հա, այնպես բան, ու երեխու մեջ մտնում է այն ստիմուլը ապացուցելու դիմացին, որ հլը տես ես խմում եմ, հլը տես ոնց եմ կարում բան։ Արգելքը կարողանում։ Հա, արգելքը կարողանում ու դա այդքան էլ լավ չի։ Պետք է կարողանալ այդ փոքր ու բարակ միջանցքը ճիշտ անցնել, որ թերարժեքությունը չդառնա որպես քո հետագա կյանքի կամ ապագայի լրիվ բացասական հիմք։ Որպես բացասական հիմք թերարժեքության կողքին մենք միշտ դիտարկում ենք նաև գերարժեքությունը, որովհետև ինձ թվում է մեկ-մեկ գերարժեքությունը ինքը ավելի վատ կարելի է դիտարկել, քան թերարժեքությունը, ու երբեմն գերարժեքությունը ինքը ծնում էլ է թերարժեքություն, օրինակ կողքինի նկատմամբ։ Ինչ կասես գերարժեքության մասին։ Այդ էլ է փուչիկի հիմք։ Այսինքն դա էլ գալիս է այնտեղից, էլի ընտանիքին պիտի վերադառնամ, գալիս այնտեղից, որ ընտանիքում անընդհատ նշվում է, որ դու ամենալավն ես եղել, դու դասանում ամենաչիտեմ լավ սովորողն ես, բայց ինչ որ միտեղ չգիտեմ, զուբրի տարող հայաց այդ ասած, կամ մյուս կողմից համալսարանում միշտ առաջին ու այդ առաջինի հիմքը միշտ չէ, շատ ժամանակ գալիս է ստվերային միջավայրից։ Մաման, պապան շատ լավ բարձր դիրքի են, օրինակ քուրը կամ եղբայրն ավելի մեծ է իրանից ու այդ մնացածի, այսպես ասած, ստվերի տակ լինում է այն երրորդ կամ չորրորդ մարդը, ով որ գերարժեքությունն է ձեռք բերում։ Ու շատ ժամանակ մեր մենթալիտետի մեջ լավ ծնողներ ունեցող երեխան դիտարկվում է որպես էլի լավ երեխա, բայց դա դեռ չի նշանակում, որ ինքը իրոք լավն է։ Գերարժեքությունն էլի փոքր։ Մենք հակառակը միանգամից ակնհայտ է դառնում։ Այդ էլ է ժամանակի հարց։ Գերարժեքության սինդրոմ չասեմ։ Այդ գերարժեքությունը ինչ որ մի պարագայում գալիս է, փուչիկը միշտ է պայթում։ Այդ թերարժեքության փուչիկը կարա չպայթի, բայց գերարժեքությունը գալիս է ինչ որ մի պահի, որ ինքը ուղղակի էլ չի ձգում, ու ինքը որ պայթում է, ավելի ճիշտ պայթացնում են։ Կողքից որևից է մեկը երբ պայթացնում է, ասում է ոնց, բայց իրոք տենց։ Շատ ժամանակ դառնում է աշխատանքի մեջ։ Լինում է այն կարիերայի փուլի մեջ, երբ որ ներքին էներգիան էլ չի ձգում այդ կետին, մեկ է կողքից մեկն ասում է, հա, բայց ինչ էի սպասում, օրինակ, չէ՞։ Գիտեմ։ Հենց այդ գերարժեքությունն ու թերարժեքությունը երբեմն տանում են դեկադանսերի, այսինքն անկումների կյանքում, երբ որ ինչ որ հարցերում, չգիտեմ, աշխատանքային առումով դա կարա լինի, որ ամեն ինչ sense ստաբիլ, շատ լավ առաջագնում ու միանգամից է անկում ալինում, ու այդ կարա եւ դեմոտիվացնի, եւ ինչ որ կերպով կոմպլեքսներ առաջացնի ու թերարժեքության մակարդակը ավելի բարձրացնի։ Ինչպես հաղթահարել այդ անկումները։ Պետք է հաղթահարել անկումները, որովհետև ցանկացած անկում մեզ մենակ դրական բան է տալիս։ Այն փորձը, որը մենք ձեռք ենք բերում անկման ընթացքում, դրանից լավ փորձ երբևէ ոչ մի բարձրանալու փուլին չեն գտնելու։ Այսինքն այն միջավայրը, այն ստացվածը, ինչ որ անկման ժամանակ ենք ունենում, դա մեզ է առաջինը պետք, որպեսզի մենք կոփվենք, մեր եսը լինի այն եսը, որը որ ոչ թերարժեքություն կունենա, ոչ գերարժեքություն կունենա, այլ կլինենք այն, ինչ որ կլինենք։ Ու հենց այդ պարագայում է, որ անկումը շատ պարտադիր բան է։ Դրա հետ սովորել չասեմ, դրա հետ ձեռք ենք բերում այն, ինչ որ մեր մնացած կյանքում հենց ամեն պահի այդ կնոպկա է ստեղծվում, որ հիշում ենք այդ կնոպկային ստեղծումը, ասում ենք, հա, ճիշտ է, օրինակի համար 1940 թվականին, չգիտեմ, այսպես բացասական բան մեր մեջ եղավ, ու այդ բացասականի հիմքով ես կարացա դառնամ այն, ինչ կամ։ Հիմիկվա միջավայրի ամենա, այսպես ասած, չասեմ հարուստ, այլ այն ճիշտ բառոն է դա, այո, բարձր խավի ստացված մարդկանց մեջ, որ նայենք,
որևից է մեկը շատ հանգիստ անցյալ չի ունեցել։ Այդ անկումներից հետո անկում բարձանում է, անկում բարձանում է, երբեմն ահավոր անկում, ու այդ անկման ամենաներքևի կետում, երբ որ հասկանում է, որ չէ, այսինքն անկման ոնց կլինի, գտնում է ինչ-որ մի ձև ու նորից այդ անկմանը երրակի քառակի ավելի բարձր ձևով միանգամից բարձանում է։ Այսինքն անկախ մարդու տեսակից, ինքը մեկը այդ անկումները կկարողանա հաղթահարի։ Միանշանակ, միանշանակ։ Ցանկացած անկման մեջ ապրելը նույնպես դա կլինի հաղթահարել։ Շատ քիչ նուրբ թեմայի ենք հասնում, երբ մարդիկ անկման ընթացքում չեն գտնում ելք, այդ ելքը գտնում են չշարունակելով առհասարակ կյանքը։ Իմ տեսանկյունից չգիտեմ, չասեմ թույլ մարդիկ, այլ իրենց չգտած մարդիկ են այդ քայլին գնում։ Հեչ գովելի չի, շատ չգիտեմ, վատ թեմա եմ տանում, բայց ամեն դեպքում չպիտի այդպես լինի, որտեվ այդ անկումը պիտի գիտակցենք։ Այդ պարագայում նաև կողքը եղած մարդն է շատ մեծ դեր ունենում, ընտանիքն է մեծ դեր ունենում, չգիտեմ, ընտանիքի կենթանին է մեծ դեր ունենում, իսկ պետք է ինչ-որ մեկը, որ կողքը լինի այն ամենաանկման ընթացքում, որ կկարողանա ասելսի ստոփը, հասկացանք, տարապեցի, հա, հարաբերություններում ինչ-որ բացասական բան եղավ, բաժանվեցին, չգիտեմ, ասում են ստոփ, էսի վերջի չի։ Հələ դու հիշի, որ օրինակի համար մինչև այդ կյանքդ ինչ լավ էր, կամ դրանից հետո ինչ լավ պիտի լինի, հալավենի քեզ արժանի չէր օրինակի համար, այլ նոր ինչ-որ մեկը կար այդ ծածկի, այդ երկրորդ կարծիքը կամ երրորդ կարծիքը այդ անկման փուլում շատ կարևոր դեր ա խաղում եւ մոտիվացիայի տեսանկյունից եւ կոմպլեքսի տեսանկյունից։ Այսինքն այ անկման փուլում պարտադիր ա որևիցե մեկի ներկայությունը, կամ եթե այնքան մեր միջի եսը ձևավորված ա, որ կարանք հայելի դնենք, հա, նայենք այդ հայելուն, ասեմ, տարեք, հələ մի հատ ասա, ի՞նչն ա խնդիրը, ու սկսենք դենց զրույցի միջոցով, հետ էլ ա բարդ, բայց ավելի լավ կլինի, որ կողքի կարծիք լինի, էլի։ Ոնց էր Չերչիլն ասում, Չերչիլի ժամանակ, երբ որ ժողով էին անում, չէ՞, օրինակ 7 հոգով ժողով էին անում, 7 հոգու մեջ կար 8 կարծիք, որի մեջ հենց Չերչիլին է երկու առանձին կարծի, տարբեր կարծիքներ էին։ Երկու եսերն էին խոսում։ Ու դենց ոչ բոլորի հարկե կարան Չերչիլին են, բայց ամեն դեպքում այդպես գրողներ կան, որ իրենք գրել են օրինակ 3 գիրք ու 3-ն էլ գրել են տարբեր եսերով։ Երբ որ կարդում ես, իրենք ընդհանրապես չես պատկերացնի, որ այդ գրքերը գրվել են միևնույն գրողի կողմից, հա, այդ երևի թե բարձր լեվլի վրա պիտի լինես, որ կարողանաս հաղթահարես այդ։ Միևնույն ժամանակ միշտ ասում էիր, որ յուրաքանչյուր իրավիճակ իրենից ենթադրում է խուճապ, ադապտացիա ու անտարբերություն փուլերը։ Հիմա այս 3 փուլով կկարողանան արդյոք հաղթահարվել եւ դեմոտիվացիայի ընթացքը եւ կոմպլեքսների ընթացքը եւ ինչու՞ չէ նաեւ թերարժեքության ընթացքը կամ գերարժեքության։ Հա, իրոք շատ հնարավոր, ոչ թե հնարավոր, այլ ճիշտ տարբերակա։ Նույն է ճիշտն էլ հարաբերական մի քիչ, բայց ամեն դեպքում այդ փուլերից յուրաքանչյուրս մեր փուլն ունենք։ Օրինակ իմ բարագայում ես էմոցիոնալ մարդ եմ ինձ համարում, ու այդ բարդության ժամանակ փոքր ընկճվում եմ։ Այդ ընկճվելու փուլից հետո իմ մոտ գալիս է մի բա, հələ մի հատ սթափվի։ Այսինքն դառնում է արդեն բանական մտածելակերպը, որից հետո գալիս է փուլ, որ հələ ինչ եղել չի եղել, հələ մոռացի, մորանալուց հետո փորձի զրոյից սկսես ամեն ինչ։ Բարդ է իհարկե զրոյից ամեն ինչ սկսելը, բայց պետք է երբեմն, որտեվ բիզնես մտածողության տեսանկյունից, երբ ասվում է, գիտեմ, բաժակ ես ուզում վաճառես ու ճոկում ես քո մտածած կերպով բաժակը չի վաճառվում, մոռացի, որ դու ուզում ես բաժակը վաճառել, դու պատկերացրա, որ ուզում ես վաճառես, գտի ոչ թե միկրոմակարդակով բաժակի վրա սևեռում, այլ գտի, որ դու ուզում ես վաճառք, դու ուզում ես, գիտեմ, եկամուտ շահույթ ստանաս, այսինքն գաղափարապես լրիվ փոխում ես ու զրոյից սկսում ես արդեն ուրիշ կողմով մոտենալ այդ կետին, հա, ամեն մեկս մեր կյանքի փուլում կունենանք ինչ-որ մի կետ, երբ վստահ կլինենք, որ մեր ընտրած օղակները, այդ փուլերի օղակները ամենաճիշտ ձևով են, սպիրալ, այսինքն ոչ թե օղակը։ Եթե քննարկում ենք անցկացնում օրինակ մոտիվացիայի, դեմոտիվացիայի միջև, իրենք եւս փոխկապակցված են, չէ՞ գործում։ Ինչպիսին է իրենց փոխկապակցվածությունը։ Գիտես ոնց,
չկա իրանց մեջ այդ կետը, այդ ջրբաժանը գոյություն չունի, որովհետև տրված պահին ես մի բանից մոտիվանում եմ, նույն պահին նույն բանից կարող եմ դեմոտիվացվեմ։ Աշխատանքի տեսանկյունից ասեմ, մոտիվացվում եմ, որ ես պլաններս կարողացա կատարել, իսկ այդ պլանային համակարգը գրեթե բոլոր բաներում կա, էլի ստրուկտուրաներում կա։ Ասում ենք, ես այսինչ պլաններս կատարելուց մոտիվացվում եմ, որովհետև որ շատ թույն է, ես ավել գումար կաշխատեմ, բան, ու անընդհատ այդ նույն բանը անելուց հետո մեկ էլ մի օր ես մտածում ես, ասում, հա, ես անընդհատ պլան եմ կատարում, ես ստանում եմ իմ պլանը կատարելուց, օրինակ եմ ասում 5% ավել աշխատավարձ, բայց իմ առած պլանը չէ, որ բերում է ավելի բարձր եկամուտի ընկերության համար, տնօրենության համար, են ռուսները լավ արտահայտություն են ասում, «Работать на другого дядьки», չէ՞։ Ու այդ գաղափարից հետո միանգամից փոխումա դառնում դեմոտիվացիա։ Ու մարդը մտածում է, հա, բայց ես պետքա որ չարչարվեմ այնքան, ես իմ 5% ավելը, որը հետո բերում եմ, չգիտեմ, 70% ավելի ուրիշի համար, ու դեմոտիվացվում է։ Այդտեղ HR-ի աշխատողների այդ բուստը, ոնց է լի հայերեն, այդ հրումը, առաջ հրումը շատ կարևոր դեր ունի։ Այդ պարագայով մեկ է տեսնում է, որ HR-ի կողմից մի շնորհակալական նամակ է գալիս, ու դու քեզ զգում ես որպես իրոք պիտանի աշխատակից, հա։ Այդ լծակի մեջ, աշխատանքային այդ շիստիրոնկաների մեջ, որ ամեն մեկը մի բաժին, բաժնի մեջ մի կետ, այդ կետի մեջ, այսինքն դու քեզ զգում ես, որ եթե դուրս գամ, այդ օղակը չի պատտվելու, դաս դա մոտիվացիա չի կարա լինի։ Մենք այս ամեն ինչը հասկացանք ու զրույցը ամփոփելու համար կարող ենք հասկանալ, թե վերջնականապես ինչ անել մոտիվացվելու համար, ինչի համար է մեզ հենց պետք մոտիվացիան ու ոնց ձերբազատվել կոմպլեքսների այդ բարդույթներից ավելի հեշտ։ Նախ ամեն առավոտյան զարթնելուց, երբ լվացվում ենք, ես վստահ եմ ու կարամ 100%-ով ասեմ, չկա մի տուն, որտեղ լվացարանի վերևը չկա հայելի։ Երբ լվացվելուց, ասես ասած, այն պրոցեսը, երբ մենք կները կարտայտում ենք կրանում, բարձանում ենք, այդ փուլի ընթացքում ենք մեզ պիտի հայելու մեջ տեսնենք, ասենք, բարի լույս, ու դե իմացի, դու այսօր ինչքան բան ունես անելու, դու այսօր պիտի անես այն, ինչ որ քեզ ա պետք։ Իսկ այդ քեզը մի քիչ շրջանակն էլ ա մեծանում։ Քեզ, այսինքն քո մեջ կա ընտանիք, ընկեր, ընկերուհի, մտերիմ եւ այլն եւ այլն։ Ու այդպես պիտի մոտիվացնենք մեզ ամեն առավոտ։ Ու ամեն երեկո, երբ որ էլի նույն process-ը մենք անում ենք, լվացվել ու արդեն հաջորդ օրվա նախապատրաստելու, ես նայում եմ, ասում եմ, բայց գեցես դու, այսինքն լավ բան ես արել այսօր։ Այ այդ ամբողջ օրվա մոտիվացիան կախված է առավոտից մինչև իրիկուն, երեկո։ Մենք ենք որոշում, մենք պիտի այդ անենք։ Ուրիշ որևիցե մեկը պարտավոր չի իր մոտիվացիայի շղթան թողնի ամեն օր, կասի, «Նարեկ, դու պիտի, դու կարաս, դու բան»։ Այդտենց էլ ինքը իրա եսնա կորցնում։ Ուստի մենք բոլորս այդ ամեն օրյա մեր մոտիվացիան պարտավոր ենք ինքներս ստեղծել։ Ու երբ որ մոտիվացիան ստեղծվում է, օրվա ընթացքում ինչքան որ բարդույթ առաջանում է, հիշում ենք այդ առավոտյան այդ հայելու մեջ մեր տեսածը, ու ասում ենք, չէ, բայց բարդույթներ է մարդու համար, այդ էլ պիտի անցնի, ամեն ինչ պիտի անցնի, երբեք մնայուն բան գոյություն չունի, դառնում է ադապտացիա, հա, ու դառնում է ադապտացիա, ու հասկանում ենք, որ չէ, շատ ճիշտ ու փուլային կյանք ենք ունենում, անկում, բարձացանք, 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 ու սենց գնալով արդեն այն կորն է ստեղծվում, որ ինչ-որ մի պահի, չգիտեմ, ծերանալու շեմին, ես նստում ենք ու ասում, շատ հագեցած ու լավ կյանք եմ ունեցել։ Այ, ինձ թվում է, դե ես դեռ չեմ կարա դրա վերաբերյալ ասեմ իհարկե, բայց վստահ եմ, որ բոլորս մի օր այդ հարցը մեզ տալու ենք, ինչ արեցինք մենք մեր կյանքում։ Հավստահաբար։ Ու ամեն օր իսկվում է այդ հարցը պիտի տանք, ինչ արեցի ես այսօր, ու դա էլ կլինի լավագույն մոտիվացիան, որ հաջորդ օրը դրանից ինչ-որ բանով առավել ինչ-որ բան անես։ Ու բացի այդ տեսանկյունից էլ կոմպլեքսները եւս կարող են թահարվել քո ասած տարբերակով, երբ առավոտյան արթնանաս, ինքդ քեզ բարի լույս ասես, հասկանաս, որ այսօր ինչ-որ բան պիտի անեմ, որով պիտի ձերբազատվեմ, օրինակ կոմպլեքսներից, միևնույն ժամանակ գրում են to-do list, որտեղ կարող է եւ ներառված լինել են կետերը, որ չգիտեմ, ինչ որ քայլ պիտի անեմ,
որ ձերբազատվեմ այդ քայլով, to-do list-ի այդ քայլով, իմ կոմպլեքսներից կամ իմ բարդույթներից, այդ to-do list-ի մասին ինչ կասես, ասես ոնց ես վերաբերում իրեն ու լավ բան է, անկեղծ։ Օրինակ իմ ֆոբիան, ես ֆոբիա ունեմ օծերի նկատմամբ։ Երկար ժամանակ մտածում էի ոնց կարամ այդ օծերի ֆոբիաս ձերբազատվել, որ որոշեցի, որ պիտի գնամ գազանանոց ու մտնեմ այն հատվածը, որտեղ որոցերն են, հա։ Ու շատ հնարավոր է իհարկե, որ այդ ապակի պատներ, շգոյություններ դրա համար մի տեսակ ֆոբիա մի որոշ չափով փոխվեց, բայց մեկը հաղթահարվում է։ Ու դա այդ to-do-ն կարող է ինչ-որ մեկը գրավոր է ունենում, ես իմ մտքի մեջ եմ ունենում, որ չէ, դա պիտի արվի, պարտավոր է որ արվի, որտեղ դե կյանք կարող է մի օր, չգիտեմ, փողոցով քայլում եմ, ոչ անձնումա կողոց, ոչ թե գնա անգնեմ։ Ու մի շատ զավեշտալի իրավիճակ կա, այդ Ասիայի կողմից եկող ֆոբիան է, ամենատարածված Ասիայի կողմում ֆոբիան ու մեզ համար անհասկանալի ֆոբիան, դա այն է, երբ մարդ մտածում է, որ ամբողջ օրը իրան հետևում է բադ։ Դա շատ տարածված ֆոբիա է, բան կերածվա։ Ու չգիտեմ, դրա հետ կապված էլ չեմ կարող ասել, թե ինչ քայլեր է պետք անել, ինչ to-do-ի է պետք անել, որպեսզի չպատկերացնեն, այսինքն դա տանում է արդեն ոչ թե իրականություն, այլ տանում է պատկերացումային աշխարհ, որ ես թիկունքով կանգնած եմ, իմ թիկունքի դեմ բադը կա։ Դա էլ է ֆոբիայի տեսակ։ Այլա կոմպլեքսավորում, որ միշտ մտածում ես, միշտ այդ ուղղությամբ մտածել, պրոստը այդ պարագան, չգիտեմ, շատ հեշտ լուծման տարբերակ կա, ինչքան է, որ մենք ամեն ինչ բարդացնում ենք, շատ հեշտ լուծման տարբերակ կա, մենք ուղղակի պտտվում ենք, դեռ չկա բադը, տարական ինչ-որ մի քայլ, չէ, այդ նույն ձևով է to-do-ն կարա լինի, տարական քայլ իմ պարագայում օծեր գնալ տեսնելը մոտիկից, այդ քայլն է, ուրիշի to-do անելով, չգիտեմ, նայած ինչ կոմպլեքս կարա լինի, կարա լինի կոմպլեքս միշտ ուզածին չհասնել, այսինքն միշտ ինքը մտածում է, որ ես ինչ որ քայլ ուզում եմ անեմ ու չեմ հասնում ես այդ քայլին։ Ամեն կեր փորձել ամեն կեր ու քանի որ հիշեցինք բադերին կամ մի սենս եզրույթ, այսինքն ծրագրավորողները, քանի որ իրենք շատ են, տես լարված աշխատում եւ այլն, իրենք իրենց համակարգչի կողքին միշտ ունենում են փոքրիկ բադիկ, խաղալիք։ Ու երբ որ զգում են, որ շատ են արդեն լարված աշխատում, սկսում են զրույց տանել բադիկի հետ։ Իմ համար իրականում երբ նոր իմացա այդ ամեն ինչի մասին, սենս մի քիչ զավեշտալի էր ցում, թե ինչպես կարող ես օրինակ խոսել բադիկի հետ, բայց հետո հասկացա, որ իրականում որոշ չափով ինքը թեթևացնում է, էլի երևի այդ ամբողջ այդ կոդերի եւ այլնի առումով հանում է։ Յուրաքանչյուր մարդ, այսինքն ունի իր մոտեցումը այդ լարված իրավիճակից դուրս գալու համար, ինչպես ասացինք, օրինակ հայլում եմ, նայեմ եւ խոսեմ ինքս իմ հետ, այս դեպքում բադիկի հետ էին խոսում, կամ չգիտեմ, պատտվել նայել, որ հետևից այդ օրինակ բադիկը չեր գալիս, այդ հաղթահարելու միջոցներն են, էլի, որ կարողանանք հաղթահարել։ Պարտավոր է ինչ-որ մի պարագայում նաեւ հաղթահարել, որտեղ ինչքան ինչքան այդ վանդակների վրա ավելանում է, բաց, մի օր կարամ մտածեմ օծ, մի օր բաց պլյուս օծ, պլյուս մի օր չգիտեմ այլ կենթանի եւ այլն, ու այդ կոմպլեքսները ավելանում է գնալով։ Երբ որ այդ ամենաներքևի կոմպլեքսը չհանես, ավտոմատ կերպով մյուսները չեն փլվելու։ Էլի կանք հետ Հիտլերի կյանքին, իր մեջ այդ ամբողջ ունեցած բարդույթները գնել մի կետից, որ ուղղակի ընտանիքում սիրված չի եղել, օրինակ եմ ասում, կամ գիտեմ ինքը չի կարողացել դրսևորվել որպես նկարիչ, օրինակ իրան միշտ դեմոտիվացրել են, դու լավ չես նկարում եւ այն եւ այն, ով կարող էր ասել, թե այդ օրը, երբ որ որևիցե մեկը իր նկարը կամ այն ուսուցիչը, որ բացասական կարծիք ասել իր նկարի վերաբերյալ, դրական կարծիք ասեր, ոչ մեկը չեն կարող ասենք ինչ կլիներ, ուց այդ մարդու մոտ չլիներ, չեմ արդարացնում իհարկե Հիտլերի, բայց առհասարակ այդ պահը, եթե իրա մոտ ուրիշ ուղով գնար, որ եթե մեկը չեն կարող ասել ինչ կլիներ, հենց իր մասով։ Կարող է ավելի մեղմ մարդ լինել։ Հա, կարող է ավելի մեղմ լինել, կարող է փոխվել ավելի հակառակ կողմով, իր մեղմությունը դառնալ արդեն ի բարօրություն աշխարհի, չգիտեմ, լրիվ կարող է փոփոխվել, կարող է եւ չփոփոխվել,
չեն կարող ասենք։ Միջավայրը մեծ ազդեցություն է ունենում հենց ինքը վրա։ Ու չհաշված դրան նաև բնավորության հետ կապված, բնավորությունն էլ ինքը մեծ ազդեցություն կարա ունենա, այսինքն յուրաքանչյուր առումով կարա դիմացին ասած եւ վատով ազդիքով վրա եւ լավով, ինչպես արդեն խոսեցինք դրա մասին։ Շնորհակալ եմ, որ եկար եւ մասնակցեցիր մեր պրոյեկտին։ Շնորհակալ եմ նաեւ հետաքրքիր քննարկման համար, վստահ եմ երիտասարդների համար հետաքրքիր քննարկում էր։ Նույնպես շնորհակալ եմ, Սոնա ջան, իմ տեսանկյունից բոլոր երիտասարդներին ընդամենը մի բան կարամ ասեմ, հələ կյանքը բոլորից արժևում է։ Թեկուզ երիտասարդ լինենք 70 տարեկանում, մեկա կյանքը բոլորից արժևում է։ Ու այն մոտիվացիան, որը բոլորից մեջ այսպես փոքր կայծ է տալիս ու դառնա կրակ, բոլորից մեջ կա։ Կրակի համար էլ նախապայման առաջանում է միմիայն թթվացինը, իսկ այդ թթվացինը ինչ-որ մի պարագայում նաև մեր կոմպլեքսներն են։ Չլինի, չլինի, կլինի, կլինի, փոքր կապակցված ինչ-որ օղակ։ Այնպես որ բոլոր երիտասարդներին ասեմ, որ լավա լինելու ամեն ինչ, միշտ լավա լինելու։ Շնորհակալ եմ շատ, քեզ լավ։ Մնա պես, մերսի Սոնա ջան։